Դերասան Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը սննդաբան Լիլիթ Բասյանը Instagram-ի էջում տեսանյութ է հրապարակել, որում ցույց է տվել որդուն բանն այն է, որ Ալեքսը հոր Ալեքսանդրի հետ մեկնել է հանգստի, եւ Լիլիթը նրան շատ-շատ է կարոտում եւ ծանր է տանում իրեն ժամանակավոր բաժանումը։ Լիլիթան ընդ մեջ ասում է, որ կարոտել է իր կյանքի միակ սիրուն, որ շուտով կարոտից պայթելու է սիրտը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։